Evička? Evička, ուզում եմ ծանոթացնեմ Հրաչին հետ։ Հրաչը ճարտարապետա։ Այն էլիտնի շենքերը սաղ ինքնանախագծում։ Դե բոլորը չէ։ Համել մենք չենք սիրում, որ ասում են էլիտար, որպես կանոն էլիտան մեր շենքերում չի ապրում։ Ինչ համեստ խելացի տղայա ջանին մեռնեմ։ Արի, արի Հրաչ ջան, արի։ Արի ստեղ նստի, ես էլ գնամ սուրճ պատրաստեմ։ Բաբուլ, вообще-то վերոզմս կոֆե խմիս, անպայման չի, ամեն դնում կզնեդ մի թազյա մարդ պիրիս։ Իմիկ վաս սաղ աղջիկները այս են սուր լեզու ունեն։ Դե լավ, դուք ծանոթացեք, ես գնամ սուրճը բերեմ։ Բարեցեց։ Եվա ջան, ոչ մի ճնշում թող չլինի։ Գիտեմ, որ քեզ հիմա շատ անհարմար ես զգում։ Ինձ էլ մամաս է ստիպում, որ սենց հանդիպումների գնամ։ Ճիշտ ասած, ես էլ ինձ հիմա քո պես անհարմար եմ զգում։ Պաստորեն, մենք հիմա նույն իրավիճակի մեջ ենք, հա, գտնվում։ Պաստորեն, հա։ Կներեք, ուղակի մեկ-մեկ նենց դեմքեր են գալիս, չգիտես, լացես, թե ծիծաղես։ Ախր, հազար եմ ասել ծնողներիս, կնոջը այդպես չեն ընտրում։ Գիտեք, երեկ մեկը եկավ, նստեց ու լուրջ դեմքով ինձ հարցնում է. Դուք Facebook-ում կաք, ասեցի կամ, ասեց դե որ այդպես է, ես հիմա գնամ տուն, երեկոյան ձեզ Facebook-ում կգտնեմ, դրուժից կտամ ու կսկսենք շփվել։ Ու վերկացավ գնաց։ Բա հետո։ Հետո երեկոյան Facebook-ում գրում է. Եվա ջան, ճիշտ ասած ես մտածեցի ու հասկացա, որ նման շփումը սխալ է։ Իրար լավ ճանաչելու համար պետք է լինել դեմ-առ-դեմ, նայել դիմացինի աչքերին խոսելիս։ Դե։ Ու առաջարկեց Skype մտնենք։ Պրիլիշնային զնակոմստվը կետ էին պտի բացեց Հոմելա։ Այն որը ստիպեցին գնամ մի հատ աղջկա հետ ծանոթանամ։ Գնացի, շատ հաճելի համակրելի աղջիկ էր։ Բարևեցի, հարցրեցի ձեր անունը ինչ է, ասեց անունը Սկարայա, պապաս էլ դեպուտատ է։ Ասում եմ ներեցեք, իսկ էդ շատ կարևոր է։ Ասեց հա շատ, որովհետև եթե ինչ-որ բան անելու ենք, պետք է այս 5 տարվա մեջ հասցնենք։ Լավ, ես սուրճն էլ խմեմ ու նոր գնամ, հա, որ տատի չնեղանա։ Շտապելու տեղ չկա, Հրաչ ջան։ Վերջապես ես կարող եմ նորմալ մեկ հետ շփվել։ Իսկ ֆուտբոլ նայում ես։ Գիտես, ինձ թվում է հիմա աղջիկները ավելի շատ են ֆուտբոլ նայում, քան տղաները։ Ռեալ թե Բարսա։ Ռեալ։ Այստեղ ուրիշ տարբերակ չէլ կարող լինել։ Դու իրան չես աղջի։ Ինչ ռեալ։ Բայց աղջիկները ինքիշա։ Ո՞վ ես դու, արա, դու